Ղոմաշյանի հետ։ Տիկին Ղոմաշյան ուժեղ Հայաստանը եւս դիմում է ներկայացրել, մի քիչ մանրամասնեք դիմումի մասին եւ առհասարակ որքանով էին ընտրությունները լեգիտիմ ձեզ համար։ Կարծում եմ բոլոր լրատվամիջոցները արդեն գիտեն, թե մեր արձագանքներից, թե անհատական դիմումներից, որ մենք այս ընտրությունները ամբողջովին լեգիտիմ չենք համարում։ Եղել են թե ընտրություններից առաջ մի շարք հետապնդումներ, մի շարք խախտումներ, թե նաև ընտրության ընթացքում մենք տեսել ենք, որ վաղ առավոտվանից եղել են որոշ ընտրատեղամասեր, որտեղ ընդհանրապես բացակայել է երրորդ համարով քվեաթերթիկը, եղել են ընտրատեղամասեր, որտեղ կուտակումներ են եղել եւ այդ կուտակումների արդյունքում ԿՊ-ն կարողացել է իր ուզած պլանը իրականացնի, եղել են ընտրատեղամասեր, տեսել եք, որ զինվորականներ են մտել մեծ քանակի ոչ թույլատրելի ժամին եւ մի շարք այլ ընտրակեղծիքներ, նշեմ նաեւ, որ եղել են ընտրատեղամասեր, որտեղ որ արձանագրված է, որ թափանցիկ ծրարով է եղել ընտրությունը, ինչը բոլորը գիտեն, որ անընդունելի փաստ է ընտրության ընթացքում։ Տիկին Ղոմաշյան, ձեր պահանջը ո՞րն է։ Մեր պահանջը ընտրությունները անվավեր ճանաչելը, որպեսզի մենք կարողանանք եւս մեկ անգամ մեր ժողովրդին հնարավորություն տանք իրենց ընտրությունը կատարել։ Այդ հարցը այսօրվա նիստում եք քննելու։ Նաեւ այսօրվա նիստում մի քանի հարց է քննվելու, նաև մեր լիազոր ներկայացուցիչները մեր դիրքորոշումը հայտնելու են նիստի շրջանակներում։ Տիկին Ղոմաշյան, այսինքն դուք վստահում եք Նիկոլ Փաշինյանին եւ կարծում եք, որ հերթական անգամ ընտրության գնալիս կեղծումներ չեն լինելու, ժողովրդավար ձևով, թափանցիկ ձևով։ Ոչ, մենք չենք վստահում Նիկոլ Փաշինյանին, պարզապես մենք ավելի ուշադիր ենք լինելու եւ ավելի հետեւողական, հաշվի առնելով այդ բոլոր ապօրինությունները, որոնք տեղի ունեցել հունիսի 7-ին։ Ընդմանդատները վերցնելու քննարկում ձեր թիմում գնում է։ Իհարկե մենք այդ հարցը քննարկել ենք, դիրքորոշումը կհայտնենք, կարծում եմ մի քանի օրից։ Ձեր թիմակիցը ասում էր, ձեր թիմակիցներից մեկը, չեմ հիշում, ասում է, որ սադրում են ձեզ, որպեսզի դուք դուրս գաք փողոց եւ փողոցային պայքար մղեք, ով է սադրում։ Գիտեք, մեզ համար մեր հայ ազգը, մեր հայրենակիցները բացարձակ արժեք են եւ մենք հասկանում ենք, որ եթե փողոցային պայքարը սկսվի, ապա շատ անկանոն եւ զոհերով լի կլինի, այդ իսկ պատճառով մենք այդ քայլի չենք գնում, մնում ենք օրենքի շրջանակներում։ Ձեր թիմից 177 անձի մեղադրանք է առաջադրվել, հակակոռուպցիոն կոմիտեն պարբերաբար ձայնագրություններ է հրապարակել, այդքան անձի մեղադրանք է առաջադրվել, ինչ ունի ասել ուժեղ Հայաստանը։ Ինձ նույնպես մեղադրանք է առաջադրվել, իմ գործընկերներին նույնպես, այդ ամենը որևէ հիմք չունի, գրեթե ամեն շաբաթ դատարանում իմ գործի շուրջ լսումներ են տեղի ունենում եւ որևէ մի փաստ չի կարող բերել դատարանը, որպեսզի արձանագրի, որ ես մեղավոր եմ։ Նույնը մեր իմ բոլոր գործընկերների շուրջ է կատարվում, բոլոր ձայնալսումները, որոնք որ հրապարակվում են եւ ցույց են տրվում ժողովրդին, այդ ամենը իրականության հետ որևէ աղերս չունի։ Տիկին Ղոմաշյան, բայց չի ենթադրվում, որ այս իշխանությունը Տակնաճիշները լինում մեղադրական դատավճիռներ կլինեն նաև ձեզ, նաև ձեր թիմակիցների։ Առաջ եկեք։ Հարցը նորից կկրկնեք չլսեք։ Ասում եմ, չեք ենթադրում, որ այս իշխանությունը այդ ճշտները գործադրում դատավորների դատական համակարգի նկատմամբ, այսպես մեղադրական դատավճիռներ կլինեն ոչ միայն ձեր թիմակիցների, որոնց մեղադրանք առաջադրված, այլ նաև ձեր։ Մենք գիտակցում ենք, որ դատարանները ցավոք սրտի այս պահին գտնվում են իշխանության ճնշումների տակ։ Մենք կոչ ենք անում բոլոր դատավորներին հավատարիմ մնան իրենց երդմանը եւ օբյեկտիվ որոշում կայացնեն։ Ձեր դաշինքի առաջին համարը եկել է այսօր ներկա է։ Մի քիչ առաջ միասին էինք, կարծում եմ հիմա կմոտենա միասին։